Եթե մանրամասնորեն մա ուսումնասիրենք, թե ինչի՞ց է լավ այսօրվա իշխանությունը, կստացին, որ ուրիշների араծը իրեն վերագրելուց ու կեղծիքից չեմպիոն են։ Օրինակ՝ նախքին իշխանությունը կենքել է վարկային պայմանագիր եւ ջրամբար է սկսել սարկել։ Եկել է Նիկոլ Փաշինյանը, շինարարության տեմպը 1 տարի դանդաղեցրել է։ Ուշացումով ավարտին է հասցնում։ Ու արդեն գովազդեանում, թե ինքն է սարկել։ Նախին իշխանության սկսած ճանապարհաշինությունը ինքն է ավարտին հասցնում։ Ու գովազդում թե 80-ականների ծիվեր չեր սարկվել։ Դրոց է կառուցում 2017 թվականից։ Փաշինյանի պատճառով ձգձգվել զգ է կառուցումը։ Հիմա հասցնում են ավարտին նախատեսվածից ուշ։ Ու ներկայացնում են որպես իրենց կառուցած։ Կարեն Караպետյանը Գյումրիում հիմնանորոգում է փողոցը, ըndորում գումարեր տվել նաև իր անձնական միջոցներից։ Նիկոլ Փաշինյանը գնաց կարմիր լենտը կտրելու։ Ու ոչ մի խոսք այն մասին, թե դա ինչպես կառոցվեց, ով նախաձեռնեց, ով փողը տվեց, ստացվեց, ինքներ արել այդ ամենը։ Մարդիկ առանց amaçելու ուրիշների առած իրենց են վերագրում։ Բայց կեղծիկները շատ են։ Օրինակ, баցում են տեխնիկայի գործարան կամ բալոնների գործարան մի քսան լրատվամիջոց հետները տանուն նկարել են տալիս հետո պարզվում է որ այդ գործարանների գույցան միակ ապացույցը եղել է կարմիր լենտը կտրած ոչ աշխատանք է տվել ոչ աշխատատեղ է ծածվել հարկ վճարելու մասին էլ չասեն պարզ է որ չի եղել բայց Փաշինյանը որպես աշխատատեղ ստեղծող կգրվի իրենց շարադրած պատմության մեջ չնայած որ աշխատատեղը կրճատել այլ ոչ թե ծածել Իշխանությունը միայն այս կեղծիկներով չէ որ զբաղված է։ Առավել վտանգավոր բաներ են կատարվում։ Մարդիկ պատմություն են կեղծում, վերաշարադրում, սուտ փաստեր մտցնում հայոց պատմության մեջ։ Անտанցան խորտի քարտուղարը հայտարարել է, թե հուլիսյան ղորцоղությունների ամբողջ ընթացքը ղեկավարել ու համակարգել է Վարչապետը։ Չեմ հավատում, շատ չափազանց մեռմ ձևակերպում է այս հայտարարությունը։ Ինչու։ Ուլիսի 12-ին սկսեցին ռազմական գործողությունները։ Փաշինյանը հանգստանում էր, շփաթվա վերջ էր, ընտանեկան վիդեոներ էր Facebook-ում տեղադրում, չնած որ ողջ ժողովուրդը տագնապած պետական գլուխներ փնտրում։ Հաջորդ օրը Կառավարության արտահերտ նիստեր, բոլորովին ուրիշ առիթով, ու վարչապետը այնքան միամիտ ու անթույլատրելի հարց տվեց պաշտպանության նախարարին, որ անգամ նա զարմացավ։ Հարցրեց կարող է ադրբեջանցիները մոլորվել էին։ Սա արդեն նշանակում է, որ նա ոչինչ չի տեղյակ չէ։ Նախորդող ժամերին անգամ չի շփվել ապահովության նախարարի հետ։ Անկամ իր այդ པարզունակ ու միամիտ հարցերը տալու առիթ չի եղել։ Այդ քանից հետո միայն հուլիսի 14-ի երեկոյան գնաց ապահովության նախարարություն, երբ արդեն հանդարտներ հարաբերականորեն։ Հետո էլ երկու օր գնաց Բելարուս։ Փաշինյանը Արդյոք նման է մարդու, որն ընդունակ է ռազմական գործողություն համակարգել, ղեկավարել։ Նիկոլ Փաշինյանը շեշտում է, բանակում չի ծառայել, խուսափել է բանակից շատ ված եղանակով։ Նա մարտական գործողություններից հեռու է իրեն ողնել, թե 90-ականներին, թե ապրիլյան պատերազմի ժամանակ, թե Տավուշի միջադեպերի ժամանակ։ Դրանք հոփաստեր են։ Գիտեք ան հավատալի է որ ասենք մարտի թեշպահին պատերազմով անցած մարդկանց ցուսումտա Նիկոլ Փաշինյան ու ասի այսպես գնացեք դու աչից մտի դու զախից մտի վստահաբար նայդ գլխացավանիքի մեջ չմտել նախ արմեն Գրիգորյանին ասեմ եթե չգիտի դա ճամանադրության օրենքի խախտում է կլ կլիներ եթե Փաշինյանը ինչ որ հրաման է տալ զինված ուժերի հրամանատարերին դրա իրավունքը ինքը ոչ մի ան բարոյական Անավելի իրավական առումով ճուն է, որովհետև ոչ ռազմական դրության ժամանակ զինված ուժերի հրաման կարող են տալ պաշտպանության նախարարն ու գլխավոր շտաբի պետը։ Իսկ իրականում ինչով է զբաղված Վարդշապետ Փաշինյանը։ Այդ օրերին Նիկոլ Փաշինյանը ծայրաստիճան զբաղված էր արտակարգ դրության երկարացման հիմնավորումներ քնննելով, որ հանկարծ ու չհանեն համանفاقումները եւ բողոքի ակցիաներ տեղի դե� ունենան։ Եթե ամտանցյան խորտի քարտուղարն ասեր, որ այդ պահին Նիկոլ Փաշինյանը զբաղված էր հայկական ժամանակում ընդդիմության մասին անանուն հոդված գրելով, ավելի շուտ կհավատայինք, որովհետև շատ ավելի հնարավոր է։ Այս ամենը սակայն, ի՞նչ հանգամանքում իշխանականներին, որ Նիկոլ Փաշինյանից փորձեն ստանալ հաղթանակած վարչապետի ղերբար։ Եթե հավատանք կամ տանգության խորտի քարտուղարին, ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը սրով ու ձիով մտել է կրվի դաշտ, թշնամիներին ասել. «Դե հաթա թեկեքստեղ։ Ցիծաղելի է տղերք, ཐարգեք»։ Բայց մարդիկ կեղծուն են պատմությունը, եւ սա հիմք է, որ մի օր դասագրքերում սուտ պատմություն շարադրեն։ Պատմությունները հենց այսպես են կեղծվում։ Դրանք արդեն մեր նոր ճափորոշիչներն են։ Դասալիքը դասագրքերում կդառնա անհաղթ հերոս Քաչ Նիկոլ, որը մի զարկով բազմաթիվ ադրբեջանցիի դարձել մարտադաշտում։ Ցեղասպանությունը խմբագրվում է արդեն։ Պատմությունից ժամանակակից շրջաններ են հանվում։ Նորն էլ կգրեն ըստ ճաշակի, ինչ ցեղելու։ Օրինակ կրթության նախարարը դաշնակցության հետ աչքով աչք չունի։ Ու չնած որ պատմագիտության տեխնացը կեղծ տվյալներ կշարադրի պատմության մեջ, թե դաշնակցությունը 안드րանիկին հանձնել է թուրքերին։ Խոսքը չի գնում ջրմուխ կողυγում կամ աղբավայրում աշխատողի մասին, ամենայն հարգանքով նրանց աշխատանքի հանդեպ։ Խոսքը գնում է քրթության եւ գիտության նախարարի մասին, որը կեղծ փաստեր է ներկայացնում, իմանալով որ կեղծիկ է, վաղուց բացահայտված կեղծիկ։ Ուրեմն, ավելի քան վտանգված է նաեւ մեր քրթությունը։ Տիվմեք քաղաքական հակառակորդ այսօր նախագահ Քոչարյանն է։ Ուրեմն պատմության դասագրքերում Մեղրու հանձման կեղծիքի մասին գրեն։ Հետո ինչ որ սուտ է, այս իշխանությունը քանիս ուտեմեջ տեղ վերել։ Իրանական պատմությունը իրենց չի հետագրկրում։ Քաղաքական հակառակորդներն ու քաղաքական շահերն են հետագրկրում։ Հետո կգա նոր ուշ, այս դասագրքերը կոչկանի վառել, որովհետև ծայրահեղ սուտ են բայց արդեն դրանով թեկուզ 1 տարի աշակերտներ սովորած կլինեն ու այդ կեղծիկները դեռ կապրեն ինչպես որ ապրում են առասպել դարձած շատ ու շատ բազմամյա ստեր կարճ ասած մենք բացի տվ անկարող պետության հեր նանիցող իշխանությունից ունենք նաև պատմության կեղծարար իշխանություն պետության պաշտպանության հարցերում պատմությունն արկածախնդրություն չի ցիրում վախկոտություն չի սիրում։ Դասալիքները չեն կարող բանակ ռեկավարել։ Գեներալ վարկաբեկող վարչապետը չի կարող պատերազմ ռեկավարել ու հաղթել։ Չի կարող ցավոք, բայց ոչ հաղթելը, ոչ կառուցելը իրենց քælpին չի հասնում։ Իրան ղեաց կառուցած են քանդում, հաղթողներին կալանավորում ու գործեր սարկում։ Նախորդի նախաձեռնածն ու ֆինանսավորածն էլ հպարտորեն վերագրում Նիկոլին։